Դասական հարստության համար, որը առաջնորդվել է Հենրի Ֆորդը, հարստության եւ հաջողության գաղտնիքը։ Վերջին 100-ամյակի ամենահարուստ մարդկանցից մեկը Հենրի Ֆորդն է։ Նրա կարողությունը գնահատվում է մոտավորապես 200 միլիարդ դոլար։ 19-րդ դարի 90-ականների վերջին Ֆորդն աշխատում էր Դեթրոյթ նահանգում ընդամենը 11 դոլարով, այն էլ շաբաթական։ Օրական 10 ժամ աշխատելուց հետո գալիս էր տուն ու սկսում աշխատել իր համար, փորձում էր նոր շարժիչ ստեղծել։ Նրա հայրը մտածում էր, որ իր որդին ժամանակն ուղղակի վատնում է, իսկ հարևանները նրան խելագար էին համարում, ու ոչ ոք չէր կարող պատկերացնել, որ նա մարդկության համար արժեքավոր իր կստեղծի։ Սակայն Հենրիի մոտ ամեն ինչ ստացվեց, և նա փոխեց աշխարհը։ Այդ պատճառով նրանից շատ բան ունենք սովորելու։ Սպասարկեք այլ մարդկանց։ Այն բիզնեսը, որը ծառայում է մարդկանց, նշանակալի արդյունք կտա։ Հաջողության գաղտնիքն այն է, որ սպասարկման ոլորտն ամենապահանջվածներից է։ Ինչպես երջանկությունը, այնպես էլ հարստությունը չեք կարող հեշտ ճանապարհով վաստակել։ Կենտրոնացեք ձեր սիրած աշխատանքի վրա։ Գոյություն չունի այն մեկը, ով չկարողանա հասնել իր նպատակին։ Հիշեք, որ դուք եք կառավարում ձեր կյանքը, և ինքներդ պիտի անեք ամեն ինչ, որպեսզի կարողանաք հասնել հաջողության։ Իսկ հաջողության կարող եք հասնել միայն, եթե սիրում եք ձեր աշխատանքը։ Այսինքն այն չեք անում, քանի որ պարտավոր եք, այլ անում եք, քանի որ իսկապես սիրում եք։ Երբ կենտրոնացած եք սիրած գործի վրա, յուրաքանչյուր անհնարին բան դառնում է հնարավոր։ Ավելի արդյունավետ եղեք։ Հաջողակ մարդիկ առաջ են գնում այն ժամանակ, երբ մնացած մարդիկ ժամանակն ուղղակի վատնում են։ Յուրաքանչյուրը սորական 24 ժամ ունի, սակայն շատ քչերն են այդ ժամերն արդյունավետ օգտագործում։ Ինչու է այդպես։ Խնդիրն այն է, որ ուղղակի ժամանակը պետք է ճիշտ կառավարել։ Որոշ մարդիկ իրենք են կառավարում ժամանակը, իսկ ոմանց կառավարում է ժամանակը։ Խնդիրներին լուծում տվեք։ Մարդկանց մեծ մասը խուսափում է խնդիրներից, վախենում է դրանք լուծել ու թողնում է հենց այդպես։ Վստահ եղեք, որ եթե լուծեք ու ճիշտ մոտենաք հարցին, ապա ամեն ինչ կստացվի։ Պետք չէ մտածել, որ միգուցե նույն սխալը էլի ու էլի կրկնեք։ Ոչինչ շատ դժվար չէ։ Գոյություն չունի մի խնդիր, որը լուծում չունենա։ Ուղղակի խնդրին պետք է ավելի լուրջ մոտենալ։ Ամեն ինչ երբեք միանգամից չի լինում։ Հենրին սիրում էր ասել, որ եթե մտածում եք, որ ամեն ինչ կստացվի, ուրեմն ամեն ինչ այդպես էլ կլինի։ Միշտ կենտրոնացեք ձեր նպատակի վրա։ Կենտրոնացեք նպատակի վրա։ Նպատակն այն է, ինչը ձեզ մոտիվացնում է, ոչ թե ստիպում է ամեն օր անել դա։ Միշտ պետք է պատկերացնեք, թե ինչի եք ցանկանում հասնել։ Մտածեք հնարավորությունների մասին։ Մարդկանց մեծամասնության համար մտածելն ուղղակի չարիք է։ Հնարավորությունների մասին մտածելը ամենադժվարին գործն է, և դա հաղթահարել կարողանում են միայն առաջնորդները։ Հաջողությունը տարիների աշխատանքի մեջ է։ Սխալները հնարավորությունները։ Սխալվել չի նշանակում ամեն ինչ ոչնչացնել։ Ամոթալին այն է, որ մարդը վախենում է սխալվելուց։ Մեր սխալներն են, որ սովորեցնում են ճիշտ ճանապարհը, և հենց դրան շնորհիվ է, որ հասնում ենք բարձր արդյունքների։ Մարդկանց մեծամասնության խնդիրն այն է, որ շատ շուտ են կոտրվում, և չեն էլ ցանկանում շարունակել սկսած գործը։ Պետք է ներդրումներ անել։ Գումարները, որոնք վաստակում եք, ներդրեք ձեր մեջ։ Ուղեղը միակ բանն է, որը ամբողջ կյանքում ուղեկցելու է ձեզ։ Ամեն օր, ամեն րոպե պետք է ներդնել զարգանալու համար։ Մի անգամ հարցրել են Հենրի Ֆորդին, ինչ կանի, եթե կորցնի իր ողջ ունեցվածքը։ Իսկ նա պատասխանել է, որ եթե նա կորցնի ամեն ինչ, միևնույն է, նա ամեն ինչ նորից կսկսի, քանի որ իր ուղեղը միշտ իր հետ է։ Երազեք, լավ ապագայի մասին երազելը կստիպի միշտ ավելի շատ աշխատել ու անել ամեն ինչ այդ երազանքին կամ նպատակին հասնելու համար։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։